Պարոն Թորոսյան, այս հարցի քննարկման համատեքստում ես այսինքն նրբությունների մասին իմացա, որ ինձ համար տարօրինակ հնչեց։ Առաջինը, որ Հայաստանում մշտապես չբնակվող երեխաներին էլ ենք մենք այս գումարը վճարում, այսինքն նախկինում վճարել ենք, չէ՞, ճիշտ եմ ասում։ Ոչ թե մշտապես չբնակվող, այնտեղ բնակվելու դեպքում չենք վճարում, չբնակվելու դեպքում, երբ որ չեն ներկայանում, խոսքը Հայաստանից դուրս ծնված եւ Հայաստանի քաղաքացիական կացության ակտերի գրանցամատյանում չգրանցված երեխաներին ա վերաբերում եւ նաեւ եւ իրանց վճարում ենք, այո, վճարում ենք եւ միանվագ նպաստը ծննդյան եւ վճարում ենք 50 հազարները, մենք դրա սա էլ ենք կարգավորել, պարոն վարչապետ, այս հարցը եւ մեր համար իհարկե մենք եւ միգուցե չենք խոսում սրա մասին, բայց պարզ է ինչու է դա տեղի ունենում, այսինքն նրանք քաղաքացիություն չեն վերցնում այդ երեխաները Հայաստանի Հանրապետության։ Բայց գիտեք, այդ անտրամաբանական է, էլի հիմա ես դա որ իմացա, ես չեմ հասկանում, մենք մեր համակարգերը ոնց է, ոչ մեկի մոտ հարց չի ծագում, մենք այդ գումարը Հայաստանից դուրս ենք տալիս, ինչի, այսինքն մենք արտագաղթ ենք ֆինանսավորում, տենց է ստացվում։ Ըստ էության, երբ որ տենց հասկացել ենք, փորձել ենք կարգավորել, ես թիվ կարող եմ ասել, օրինակ միայն 2024 թվականին 1450 նման միանվագ ծննդյան նպաստ ենք տվել այն երեխաների համար, որոնք որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու երեխա են, ծնվել են այլ երկրում, ունեն այլ երկրի ծննդական, բայց մեր քաղաքացիական կացության ակտերում գրանցված չեն։ Հիմա այդ հարցը նույնպես կարգավորում ենք հետևյալ տրամաբանությամբ, պարոն վարչապետ։ Ծնունդից հետո 1 տարվա ընթացքում, եթե կգան կգրանցվեն, այսինքն կստանձնեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, կստանան այդ գումարը, եթե չեն ստանձնի, չեն ստանա։ Նույնը վերաբերում է 50 հազարներին, եթե երրորդ եւ հաջորդ երեխայի նպաստը երեխան կգա կգրանցվի, գրանցման պահից կստանա, եթե դա լինի նույնիսկ 2 կամ 3 տարեկանում։ Այսինքն գրանցման պահից մինչև 6 տարեկանը կստանա, մինչև 6 չի ստանա։ Հուսով եմ սա էլ կխթանի, որ մեր քաղաքացիները պատշաճ գրանցումները ապահովեն։ Ինձ էլի ուրիշ բան է անհանգստացնում, որ այսքան տարի, տասնյակ տարիներով այս գումարները գնացել են, ոչ մեկի մոտ հարց չի ծագել։ Ոչ մեկի մոտ հարց չի ծագել, էս ինչ ենք անում, ասենք հիմա որ հաշվենք, պատկերացնում եք, քանի տասնյակ միլիարդ դրամ Հայաստանից դուրս է գնում։ Մենակ էս միանվագով 600 միլիոն դրամ տարեկան։ Ու ոչ մեկի մոտ հարց չի ծագել։ Ասենք պատահական մեկ էլ տենց խոսակցության ժամանակ կարող անցնելիս լսես, ասես ոնց կարա տենց բան լինի, չհավատաս։ Հետո պարզվի որ կա տենց բան։ Բայց էլի եմ ասում, չէ, պետական համակարգ, մենք բոլորս, ու հարց չի ծագել, էս ինչ ենք անում, ժողովուրդ։ Եւ այսպես շարունակ, եւ այսպես շարունակ։ Այո, պետք է շատ հստակ արձանագրել, չի կարելի տենց բան անել։ Պետք է հստակ փակվել։ Ով որ, եթե մարդ իրան չի կապում Հայաստանի հետ, եթե իր կյանքի կենտրոնը Հայաստանը չի, ինչի՞ պիտի Հայաստանը վճարի։ Ասենք բան անենք, մենք մարդիկ ստեղ աշխատեն, Մոնտե Կառլոյում բան անենք, ամենայն հարգանքով սիրում ենք բոլորին, բայց հա, հետո Ես մի բան կարող եմ ասել, տրամաբանությունը կարծում եմ ծնողների քաղաքացիության հետ է կապված եղել, բայց ամբողջությամբ ընդունում եմ, դրա համար էլ այս կարգավորումը անում ենք, եթե իրենց ըստ էության նրանք մեզ չեն համարում մեր մարդկային իրենց չեն համարում մեր մարդկային կապիտալի հարց, իսկ այս բոլոր ծրագրերը մարդկային կապիտալի մասին են, ապա մենք չպետք է ֆինանսավորենք նման քաղաքացիներին։ Միանշանակ։ Որ պահին այնպիսի հակափաստարկ ի հայտ կգա, որը մեզ կհիմնավորի, որ մենք սխալ ենք վարվում, մենք պատրաստ ենք դա վերանայել, բայց այս պահին նման հակափաստարկ չկա։